Վրաստանի հայկական սփյուռքը խորհրդարանի ընտրությանն ընթരാջ նորից ուշադրության կենտրոնում է։ Նախորդ նախագահ Միխայել Սահակաշվիլին դիմել է վրաստանում ապրող թանկագին հայ հայրենակիցերին։ Մի վախեցեք անցողիկ կառավարությունից, գնացեք ընտրության եւ գունավորեք անդիմությունը։ Հոկտեմբերի 26-ին 5 համարը։ Իմացեք, վրաստանի եվրոպական ուղի վերադառնալուց է կախված նաեւ մեր հարևան Հայաստանի լինել չլինելը, ինչպես նաեւ Կովկասում խաղաղության ճակատագիրը։ Այն որ տարածաշրջանում երկրների ղեկավարների փոփոխությունը ազդում է քաղաքականության փոփոխության վրա, ողրից էլ ողր է, բայց ինչու պետք է Վրաստանի հերթական ընտրությունը որոշի Հայաստանի լինել չլինելը։ Վրացի Գեթհասմիկ Մելքսեթյանի խոսքով հղված ուղերձը տեղին չեր։ Ոչ տեղին համատությունը էր Վրաստանում քաղթանակ ընտրությունները համատել որևէ այլ երկրի գողության եւ գողության խտրի հետ։ Վրաստանում ընդդիմության վերջին ցույցում եվրամիության ընտանիքի անդամ դառնալու ձգտումները են արտահայտված կարծում է Մելիքսեթյանը Ուրեբիզը ճենի ղիրսեուի պատմության իս Քանի որ Հայաստանում եվրամիության անդամ դառնալու ճորագրահավաքեր անցկացվում, սա աշկաշվիլին դրա վրա հենվելով է ուղղացղել։ Կարծում եմ մի քիչ ավելի դրաներ ուխված այս հայտարարությունը, բայց ընդհանրապես միշտ ըը՝ տեղի ազգային փոքրամասնությունների փոքրամասնություններին հիշում են ընդրություններից ընտրություններ եւ կարծում եմ դր, դրա առաջնيتي նաեւ այդ մոբիլիզացնելու համար էր, բայց փորձոց ց է տալիս եւ ավանդաբար բոլոր Ա պոկրամասնության ազգային փոկրամասնությունները վրաստանում ազային են տվել տեղի այդ պահին իշխանությունը այնպես չէ թե վրաստանի հայերի շրջանում ընդիմադիրներ չկան բարզապես փոկրամասնությունները ներքին վախ թե այլ պատճառ ունենալով հիմնականում սատարում են գործող իշխանությանը սա աշակաշվին ուղերձեր հղել նաև վրաստանում ապրող ադրբեջանցիներին բավականին ջերմ ուղերձում հորդորել են չվախենալ ու զայնը ընդդիմությանը տալ։ Այս ուղերձը սակայն եվրամիությանն անཐամակցելու ձգտումներին չեր ուղված։ Բաքվի պաշտոնական լրատվամիջոցներն ակտիվորեն լուսաբանում են իշխող գուսակցության հարուսաշավները։ Հայտարարությունը, որ չվախենան եւ գնան, որովհետեւ նաեւ տարիների վերջին դինային էսպիսի փորձառություն կա, որ վրաստանում գործող Սոկար նավթային ընկերության ներկայացուցիչներն էլ են ինչ որ հանդիպումներ կազմակերպել, այսինքն կ այդ փորձառությունը վրաստանում ադրբեջանցիների մոբիլիզացնելու կա։ Վրաստանի ազգային փոքրամասնությունների կենտրոնում հայտնվեցին նորից մեխանիզմի համար քաղաքականությունը նոր չէ բայց Սահակաշվիլիի հայտարությունն ու վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ մտահոգիչ ու ոչ դուրեկան է, է. Անիա Բաղյան Արման Ղարիբյան Գեղամ Ղազարյան ABC Media